Ողջույն բոլորին։ Ուրեմն երեք կեսօրին արևմտյան ափի ժամանակով ուղիղ 19 ժամ առաջ որոշեցի մի փորձ կատարել, մեկ անգամ եւս ինքս ինձ, ձեզանից շատերին, իմ ծանոթներից ոմանց ապացուցելու, որ Հայաստանի բնակչության կամ ընդհանրապես հայաստանցիների, ծնունդով հայաստանցիների շնչող մեծամասնությունը տգետ է։ Ինչ շատ են ուրեմն նախատում, որ շատ եմ օգտագործում տգետ բառը վիրավորում եմ, բայց որոշեցի այդ քիմիական, քաղաքական IQ տեստով մեկ անգամ եւս ապացուցել, որ հայաստանցիների ճնշող մեծամասնությունը, անկախ նրանից նրանք ապրում են Հայաստանում, Եվրոպայում թե Միացյալ Նահանգներում, ճնշող մեծամասնությունը տգետ է, անգրագետ, փնթի, ռաբիս, գռեհիկ ու կեղտաբերան։ Պատահական չէ, որ իրենց անվանում են, ոմանք անվանում են ժեղ, այդ ժեղը իրան առաջնորդ ընդունել մի ինչ-որ համասեռամոլի, որի վրա ես այսպես թքած ունեմ, ես նրա ոչ հետևում եմ ոչ բան, բայց ուզեցա այդ IQ տեստով մեկ անգամ եւս ապացուցեմ իմ ճշմարտացի լինելը։ Ուրեմն առօրտվանից կնոջս ազգականները զանգում են, ես ինչա համացանցը սենսս բաներ են տեղադրել, ձեր ընտանիքի նկարներն են տեղադրում, երեխաների նկարներն են տեղադրում, դուք պատկերացնում եք հայաստանցու ժեղ արժե համակարգը, բարոյական իրավիճակը։ Ես անձնական բան եմ տեղադրել որպես անձ, որպես անհատ, որպես 62 տարեկան մարդ, թեկուզ վիրավորական բան, թեկուզ մի սադրիչ, թեկուզ մի սուտ լուր եմ տեղադրել ինչ որ մի համասեռամոլ կեղտաբերանի մասին, նրա հետևորդների ժեխի բանակը հայոյանքներ ուրեմն տարածել ամբողջ YouTube-ով, ուրեմն իմ ընտանիքի դրել այն երեխաների նկարները, իմ կնոջ, իմ ընտանիքի նկարը, դուք պատկերացնում եք այս մարդկանց արժեքը, սրանց սրբությունը։ Ու այս մարդկանց հետևից այս ժողովուրդ այս հասարակարգը գնում է։ Բայց սկսեմ սկզբից։ Ուրեմն 19 ժամ առաջ մի սադրիչ նյութ նկարահանեցի եւ տեղադրեցի YouTube-ում, առայն որ Վարդան Ղուկասյանը, ասենք, մեռել է։ Բոլորս էլ մեռնող են։ Ես էլ եմ մի օր մեռնելու, արդեն ին անեցներ են գրում այնտեղ, կանայք են ինչ որ ես մի որ գեղերից բանից մի կողմից Էշմիածինի նկարն է դրել, մի կողմից իսկ հայոյանքով անեցկա գրում ես, այլ սրանց արժեքը 19 ժամ առաջ տեղադրեցի մի նյութ, մի սադրանք, որ Վարդան Ղուկասյանը մահացել է կամ սպանված են գտել կամ ինչ որ ինքնասպանությամբ Լաս Վեգասի էմիգրացիոն IC բանտում։ Երեք դե արդեն կեսօրից հետո տեղադրեցի Հայաստանում եւ հայաստանցիները ուրեմն զբաղված էին իրենց գործերով, այսօր կեսօրից հետո արդեն Հայաստանի ժամով կեսօրից հետո եւ Լոս Անջելեսում դե Վարդան Ղուկասյան կոչվածը գերեվույթը մի մեծ սենց սև շապիկով, սենց մորուքով մի տկարամիտների հետևորդների բանակ էլ ընդեղ ունի, տեսել եք նկարներ առնում են, ընկնում էին փողոցները, բանը Արցախ երաժշտության տակ ազատություն էին պահանջում։ Դիտումների թիվը 19 ժամվա մեջ 11000-ից անցել է։ Ինչ էի ուզում դրանով ապացուցեի։ Եթե YouTube-ով ելույթ ունենում շատ գրագետ, շատ խելացի քաղաքական գործիչ, վերլուծաբան, ես չգիտեմ, գրող, հրապարակախոս, կամ ասենք YouTube-ում կա այսպիսի մի ալիք, Նաիրա Եղազարյանի ալիքը, ուրեմն հայերեն հնչող, ամենահաջողված, ամենավորակյալ YouTube-յան ալիքներից մեկը։ Այս տիկինը գեղեցիկ հաղորդումներ է պատրաստում տարբեր թեմաներով, գրողների մասին, հանճարների մասին, Այվազովսկու մասին։ 3 շաբաթ առաջ նյութ է տեղադրել Հովհաննես Այվազովսկու մասին, որ մարդ ինչքան էլ կարծացած լինի Այվազովսկու մասին, ամեն անգամ նոր բան լսելուց ավելի է զարգանում, մի նոր բան ավելի է իմանում։ Այվազովսկու մասին 3 շաբաթ առաջ նյութ է տեղադրել, ընդամենը կա 3000 դիտում։ Ես մի հատ սադրիչ բան եմ տեղադրել Վարդան Ղուկասյանի մասին, 19 ժամվա մեջ արդեն կա 11000 դիտում։ Դուք տեսնում եք, թե ինչով է ապրում հայաստանցին, ժեխը, տկարամիտը։ Ես զարմանում եմ ընդհանրապես, իհարկե արդեն էլ վաղուց որոշ բաների վրա չեմ զարմանում, որ երևանցիների մեջ մարդիկ գտնվեցին, որ հետևեցին այս մարդուն, ձայն տվեցին, այս մարդը քաղաքական ուժ ունի, ինչ որ ունի քաղաքապետարանում։
Սրանց էլ թվում է թե նիկոլական են, մի հայոյակներ են այնտեղ գրել, Նիկոլին են հայոյում, ինձից բացի, ինձ էլ այդքան չէ, Նիկոլին իմ նախարարին, մեկ տատս կացեր թաղեմ Նիկոլին ձեզել դնեմ վրից, սրանց գիտեն թե նիկոլական եմ, սրանք գիտեն եթե ես ինչ-որ մի գռեհիկ, մի կեղտաբերան, մի բացասական երևույթի մասին եթե խոսում եմ, ուրեմն ես նիկոլական եմ։ Քոչարյանի հերն էլ անիծած, չեմ ուզում հայոյեմ, ձեր նման չեմ, ես դաշտիրակություն եմ ստացել, կրթություն եմ ստացել, ես ընտանիքում եմ մեծացել, ես ընտանիք ունեմ, ես ինչ ոնց կարամ թույլ տամ ինչ որ հայոյախառը բարեր գրեմ ձեր անունի տակ, որ իմ ազգականների ծանոթները տեսնեն, որ ես ինչ որ մի գռեհիկ տիկնոջը կամ մի Վարդան Ղուկասյանի նկարի տակ հանդես եկող մի ֆեյքի հայոյանք եմ գրում։ Բայց Քոչարյանն էլ, Սերժն էլ, Նիկոլն էլ, ձեր Վարդան Ղուկասյանն էլ վրից։ Հասկանում եք, ես հայ ազգայնական եմ, ինձ համար բացարձակ արժեքը Հայաստանն է, հայ ժողովուրդն է, հայ ժողովրդի ապագան է։ Եթե ձեզ թվում է, որ ես Նիկոլի մասին մտածեմ կամ ես Նիկոլի մարդն եմ, փու, Նիկոլի վրա, փու, ձեզ վրա։ Համենայն դեպս, ասածս ինչա, ես իհարկե բանանեմ, կջնջեմ այդ տեսաժապավենը, ոչ թե ինչ-որ վախեցել եմ ես թափթփուկների, հայոյանքներից կամ ինչ-որ բաներից, կեղտաբերան արտահայտություններից, պարզապես սա IQ մի փորձ էր, էքսպերիմենտ էի անում ձեզ վրա, էլի, ուզում էի ապացուցեի, որ ինչպիսին է մակարդակը հայ ժողովրդի, որ այսպիսի հաղորդումը, կամ որ խոսում է Էդմոն Մարուկյանը, ասենք, ձեր աչքերը բացում է, թե ինչ է կատարում Հայաստանում, կամ խոսում է Արա Պապյանը, կամ խոսում է, չգիտեմ, Պարուր Հայրիկյանը, կամ նյութ է տեղադրում Նաիրա Եղազարյանը, կամ անտիտապոր հաղորդումն է ելույթ ունենում Վադիմ Արությունովը, որ մի հոյակա բաներ են ու դրա տակ սենց չնչին դիտումներ ու Վարդան Ղուկասյանի նման կեղտաբերան համասերամոլին 300,000, 400,000 դիտումներ։ Ով որ կուզի այդ Facebook-ով, Messenger-ով որ անհատական ինձ հայոյանք եք գրել, դուք ինձ դրանով քաղաքավարի խնդրեք, ես ձեզ ամեն մեկիդ անհատական ուղարկեմ, ուրեմն ներքին գործերի նախարարությունում ժամանակին արված գաղտնի տեսագրությունը, դուք տեսնեք, թե Վարդան Ղուկասյան կոչված երևույթը միլիցեքի մենթերի, այդ ձեր մենթերի կաբինետում ինչով է զբաղվում, ինչ սերայական ծառայություններ է մատուցում մենթերին, նույն միլիցեքի, նույն են, որ ժամանակ են եղել, հիմա էլ կան։ Ու իմացեք, թե ով է Վարդան Ղուկասյանը։ Դուք էլ այսօր ազգովի ընկել եք հետևից գնում եք, այ ես միայն դրա համար եմ զարմանում։ Նորից եմ ասում, ես ոչ մեկից ոչ վախենում եմ, թքած ունեմ բոլորի վրա, շատ ուրախ եմ Վարդան Ղուկասյան կոչված երևույթը, որտեղ դա խայտառակություն է, դա կովիդը կամ սիֆիլիսը կամ տենդը, բանը դա ավելի դա կոմպլիմենտ է, հասկանում եք, սա ավելի գռեհիկ երևույթ է, որ ընկել է այս խեղճ ու կրակ ազգի մեջ 300-400,000 հոգի դիտում ունի, հետևորդներ ունի, կուսակցություն է ստեղծում, սա փորձում է իշխանություն հասնել։ Ու ես զարմանում եմ, որ որոշ քաղաքական գործիչներ այդպես հարգալից են խոսում նրա մասին, պարոն Ղուկասյանը, լալալալա, երևի հույս ունեն, որ վաղը միսօր ընտրություններում պետք է սրա հետ համագործակցեն ու ինչ-որ քաղաքական դիվիդենդներ կամ ձայն շահեն։ Ես որ երեխա եմ, ես սնվել մեծացել եմ Ամիրան փողոցում, ձեր նման գեղերն ու ղռերը չեմ մեծացել, քաղաքի կենտրոն Ամիրան փողոցում։ Մեր այն ժամանակվա հասկացողությամբ շատ կներեք գրական բառը գյոթի կողքը կանգնելը, գյոթին բարև տալը ամոթալի երևույթ էր, հասկանում եք։ Դուք այսօր այդ տեսակ մարդուն սարքել եք ձեզ Աստված։ Մի կողմից Հիսուս Քրիստոսի նկարն եք դնում, մի կողմից դրա կեղտաբերան հայոյանքներն ու ելույթները։ Այսօր ինքը ինձ էլ է գրել։ Ես գիտեի բանտում, այսօր Facebook-ում իմ տեղադրած նյութի տակ ինքը իր էջից իր հայոյախառը, այն ինչ որ իրան արել են ներքին գործերի նախարարությունում երկար տարիներ, ինչ որ ինքն է արել ուրիշներին, այսօր ինքը ինձ դա գրել էր։ Դա էլ եմ արտատպել, եթե ինչ որ մեկը ցանկություն ունենա, դա էլ կարող եմ ուղարկել։ Ու դուք նայեք ու մտածեք, դուք սրբություն ունեք, դուք ընտանիք ունեք, դուք արժե համակարգ ունեք, բայց դուք եթե մարդ եք, հերը ձեզնից ձեր տնից տեղից, դուք այդպես մարդուն ոնց կարաք աստվածացնեք, այդ մարդու հետևից գնաք, այդ մարդուն լսեք, արա բամոտ չի,
դատապարտված ազգ եք, դատապարտված հասարակարգ եք, դատապարտված երկիր է, այդպիսի արժե համակարգով դուք ապագա չունեք։ Նորից եմ կրկնում, թքած ունեմ բոլորի վրա էլ, Նիկոլին էլ, Վարդան Ղուկասյանին էլ, իր փնթի կեղտոտ կեղտաբերան հետևորդների, նյութը դա կհանեմ, որտեղ դա ինձ պետք չի, դա ինձ վայելել չի։ Եթե ինչ-որ մեկը նայում է իմ Facebook-յան էջին, տեսնում է, որ այնտեղ ես ավելի արժեքավոր, ավելի օգտակար բաներ եմ տեղադրում, կիսում եմ իմ հայ լսարանի հետ, մտածելով, որ դա կարող է ինչ-որ օգուտ բերի։ Եվ նույնիսկ ես իմ անձնական հիվանդության պատմությունը այնտեղ տեղադրել եմ, որ հիմա մարդիկ կան ինձ այդ հիվանդությունով անեծք են տալիս, որ մտածելով, որ ինչ-որ մի հայ դա կարող է օգտակար լինի։ Այս արժե համակարգի մեջ են։ Այս մարդկանց ինտելեկտուալ մակարդակը այնքան է, որ 2025 թվականին աղտնոց կրող մարդուն ասում են աչքարիկ։ Սրանք մնացել են էլի 50-ական թվականներում։ Իրանց տունը աղտնոց կրող չկա, իրանց բարեկամների մեծ աղտնոց կրող չկա, իրանց հերնումերը աղտնոց չեն կրում, իրանք կյանքում աղտնոց չեն կրելու։ Այս է ժողովրդի զարգացման մակարդակը։ Այ ես սա եմ ուզում ցույց տալ։ Ես սադրեցի, ես դիտավորյալ սադրեցի, կինս ասում է խես արել, Երևանից զանգել են, նկարներ են դրել, ես սադրեցի, որ դուք տեսնեք, թե ովքեր եք դուք, թե ինչ հասարակարգ եք դուք, թե ինչ երկիր եք դուք, ինչ ժողովուրդ եք դուք։ Ես այսօր նոր մի հատ բան էի դրել, Երանի նրան, ով որ հեռացել է, կապերը խսել է, ինչ որ իր հետևորդներից մի հատ անուղեղել վեկալ է դա է դրել։ Ես այն իմաստով եմ գրել, այ ողորմե լիներ, որ ես շատ Երանի կլիներ, որ ես այդպես ձեր նման կամ որոշների նման անուղեղ լինեի, ոչ մտածեի Հայաստանի մասին, ոչ իմ երկրի մասին, ոչ իմ հայրենիքի մասին, ոչ փողով օգնեի, ոչ սրտացավությամբ օգնեի, ուղեղս անջատած առոք-փառոք Ամերիկայում ապրեի։ Բայց ի տարբերություն Ամերիկայում ապրող 100 հազարավորների, որ թքած ունեն ձեր վրա էլ, Հայաստանի վրա էլ, ես ես իմ վատ առողջ վիճակում իմ սիրտը ցավում է։ Իմ սիրտը ցավում է այդ երկրի ապագայի համար։ Իմ սիրտը ցավում է ձեր մակարդակի համար, ձեր տգիտության, ձեր ժեխ լինելու համար, թե դուք ում եք համակրում, ում եք ուզում ձեզ թագավոր ղեկավար ընտրել։ Դուք Նիկոլին ալտերնատիվ կամ Քոչարյանն ա ձեր մոտ, կամ կեղտաբերան Վարդան Ղուկասյանը, Համասերամոլը։ Հասկանում եք, այ իմ սադրակը դրա համար էր։ Թքած ունեմ բոլորի վրա։ Շնորհակալ եմ նրանց, ովքեր դրա տակ լայք են դրել, որտեղ դա խայտարակություն է, թուրքը, թաթարը, մյուսը նայում են, ուրախանում են, որ դուք կործանվող հասարակարգ եք։ Դուք այդ կենսամակարդակով, դուք այդ տգիտությամբ, դուք այդ կրթվածության մակարդակով առաջ չեք գնա, դուք ապագա չունեք երկիրը։ Անենց որ ինքները դատեք, ոբշեմ, ինչ ասեմ, լավ եղեք, առողջ եղեք ամենակարևորը։ Կարմիր գծերը մի անցեք երբեք, եթե ձեզ դիմացից ինչ-որ մեկը մի բան է գրում, փորձեք քաղաքավարի, քաղաքակիրթ ձևով մտնել բանավեճի մեջ, նկատում չունեմ այս ժապավենը, ընդհանրապես պետք չի անմիջապես անցնել դուի ու հայոյանքի։ Եվ մեր հասարակարգում միշտ սրբություն է եղել ընտանիքը, երեխան։ Այսօր դու դա մեկ անգամ եւս դա նորից ապացուցեցի, որ դուք ժեխերի հասարակարգ եք։ Դուք Երևանից փախել եք, գնացեն գելեք բոմժի պես լոսում ապրում եք, Ամերիկայի իմ նման հարկ վճարողների հաշվին ապրում եք, սև մայքեն հագե մորուքը հասցրեցտեղ, կամ բոմժություն եք անում փողոցները, կամ Վարդան Ղուկասյանի նկարն առել եք Հայաստանի եռագույնը, այդ եռագույնի համար տղերքը արուն են թափել։ Հազարավոր տղաներ կյանք են տվել։ Դուք այդ եռագույնը առել եք, ընկել եք բոշի պես, չմոյի պես փողոցներով Լաս Վեգասներն եք չափում։ Էս էր ասածս, սա դրանք էր, բայց ապացուցեցի, որ Հայաստանի Հանրապետության հայաստանցիների ճնշող մեծամասնությունը իսկապես ժեխ է, տգետ է, տկարամիտ է։ Դրա ապացույցը ոչ միայն այս սրանք են կամ Վարդան Ղուկասյանն, այլ դրա ապացույցը ձեր քյաբաբներն է, աջալներով փաթաթված սայրանի վրա նստած ձմերուկ ուտելն է, ձեր երկու պարն է եւ լրիվ անտարբերությունը։ Այսօր էլ իմացա արդեն քանի հոգեվորական են նորից ձերբակալ է։ 37 թիվն է գալիս Հայաստանում։ Աշկետ, անտարբեր եղեք, նստեք Վարդան Ղուկասյան, հայոյեք, հաճույք ստացեք, նստեք Վարդան Ղուկասյանի ելույթները ձեր երեխաների, ձեր կնոջ, ձեր մոր հետ նստեք, դա է ձեր արժե համակարգը։ Ես ապացուցեցի, արդեն 12000 հատ դիտում կա։ Այդպիսի բաները լավ դիտում եք։ Սա էր
ասածը սա էր, թկած ունեն Վարդան Ղուկասյանի վրա էլ, իր հետևորդների վրա էլ, Նիկոլի վրա էլ, անիծվեն դրանք բոլորը, կեցե Հայաստանը, կեցեն Հայաստանը, որ վաղն է գալու, կեցեն հայը, որ վաղն է լինելու, կրթված ու ավելի հայրենասեր, ամենայն բարիքներ բոլորիդ։ Ով որ էլ ասում է մի ընկերել ունեմ հոգևորական չէ, շատ Աստծուն մոտ կանգնած, ասում է, որ հայոյում է, հայոյանքը գնում է Իրան։ Եվ մի խորհուրդ խնդրանք քաղաքականությամբ զբաղվող որոշ գործիչների, անհատների Վարդան Ղուկասյանի հետ համագործակցելը հույս մի ունեցեք, դա ձեզ քաղաքական դիվիդենդներ, միավորներ չի բերի։ Գիտակից մարդը, ով որ ձայն է տալու, եթե ես պետքա ձայն տամ ձեզ, ես տեսնեմ դուք Վարդան Ղուկասյանին նույնիսկ բարևում եք կամ պարոն եք կոչում, նշանակում է ձեր քաղաքական միավորը ինձ համար լրիվ զրոյանում է։ Համախմբվեք խելացի, ազնիվ, քաղաքակիրթ, բարոյական ուժերի հետ։ Ամենայն բարիք բոլորին։ Մի քիչ երկար ստացվեց, բայց սա է ամբողջ իրողությունը։ Սա դրանքս կարևոր աշխատեց, ամենայն բարիքներ։